Nici de se! Vordec pai calm de sa sun papi. Azi de hama. Im chiar că e ce, im jaur tina, zer vot i ta ke vor nu juri. Pardon, mă înțeleg. Vei mi-e rău ce մեր պաշտոնյաները արտասահման մեկնելիս գուցե շրջեն քաղաքով, գուցե քաղաքային տրանսպորտից օգտվեն, մետրոյից օգտվեն, ավտոբուսներից օգտվեն եւ տեսնեն թե ինչ ասել է մատչելի միջավայր եւ տեսնեն որ այն միջավայրը որը հարմար է հաշմանդամություն ունեցող մարդուն հարմար է բոլորին անխտիր դուրս եկի գալիս աշխատակազմի քաղաքուղարը տեսավ ասեց Այսուր ասում գնում հաշմանդամների իվանի, ասում մի գնա, իրանք ես աստեղ են գալու, հասի չենք ես իրացում։ Մենք քաղաքապետին դիմում ենք, որպեսզի քաղաքի մատչելիությունը ավելի բարելավվի ու ներառվեն ոչ միայն փողոցները, որոնք ես վերջերս բավականին լավ են հարմարեցվել, այլ նաև դպրոցները, մանկապարտեզները, ուսումնական հաստատությունները եւ զբոսայգիները, ասենք որտեղ որ հաշմանդամություն ունեցող անձինք կարող են գնալ։ Մատչելի միջավայր բոլորին։ Ասում են իք հարթակներ ենք սարքել, ասում են միաց, ահա։ Այս երբ ստացի դու չունի տարուչ է։ Ուրեմն քաղաքապետարանում ասում են ձեր թե քաղաքներ են, չեն համապատասխանում։ Այս հրամայրը։ Հնար չկա հապացել, ցույց տվեք, որ տեսնենք։ Եթե մենք մենակ լինի, ո՞նց անց։ Դա։ Ո՞նց անց։ Եք չեն արա, ես ապուշները երբ եմ հտացու։ Նարա։ Փողոցների հարմարեցումները, որոնք ավելի լավ են արված, քան նախորդ տարիներին, դրա համար իհարկե շնորհակալ ենք, բայց դա միակ փոփոխությունն է, որ մենք 2013-ին տեսել ենք, մինչ այնինչ խոստացվել էին նաև տրանսպորտը հարմարեցնել, որի մասին արդեն անիմաստ է կարծում եմ խոսելը, որովհետև բոլորը գիտեն այդ մասին, բայց 2013 թվականը մոտենում է ավարտին, այդպես էլ որևէ հարմարեցված տրանսպորտային միջոց չունենք։ Կառուցվել են նոր շենքեր, վերակառուցվել, վերանորոգվել են դպրոցներ, մանկապարտեզներ, բացվում են նոր հասարակական վայրեր, խանութներ, համերգասրահներ, կառուցվում են նոր թեկահարթակներ ուսումնական հաստատությունների մոտ, բուհերի առջև, որոնք կամ չեն համապատասխանում սահմանված, օրենքով սահմանված ստանդարտներին, Հայաստանի Հանրապետության օրենքով կան մշակված ստանդարտներ եւ դրանք ամրագրված են, կամ չեն համապատասխանում, կամ ընդհանրապես կառուցված չեն, բայց այդ ամենի պատասխանատուն նախ եւ առաջ նախագիծը հաստատում է, որքան որ մենք տեղյակ ենք քաղաքապետարանում, եթե դա Երևանին է վերաբերում, բայց մեր այսօրվա կոչը, այսօրվա ասելիքը չի վերաբերում միայն Երևանին, այլ մեր ամբողջ հանրապետությանը, որովհետև կան զարգացման բազմաթիվ ծրագրեր, որոնք ուղված են քաղաքի համայնքների զարգացմանը, բայց այդ ամեն ինչից դեռևս դուրս են մնում հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Եվ դա այսօր շատ ամոթ է մեր երկրի համար, որովհետև մենք վավերացրել ենք հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների ՄԱԿ-ի կոնվենցիան, մենք ունենք շատ հրաշալի օրենքներ, որոնք որ պաշտպանում են մարդկանց իրավունքները, այսինքն օրենսդրական դաշտում դեռևս մենք բավականին մեծ ձեռքբերումներ ունենք, բայց ինչը գործի չի վերածվում։